Բարև բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն են շարունակում Կույպրոդես հաղորդաշարը, տաղավարում աշխատում են Հայկ Մինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Լևոն Շեյնյանը, շարունակում ենք թողարկումը, հիշեցնենք, որ քննարկում ենք ներքաղաքական իրադրությունը եւ այս նախորդ հատվածը պարոն Շեյնյանը խոսում էր, թե ում օգտին պետք է Սփյուռքի միացյալ նահանգների հայերը քվյարկեն եւ ինչու։ Պարոն Շեյնյան, նաև շատ էիք խոսում այն մասին, որ Թուրքիայի և Ռուսաստանի շուրջ սեղմվում է օղակը և կանխատեսում էիք ռուս-թուրքական նոր դաշինք։ Արդյոք այս մեր տարածաշրջանում, հողերի հանձնում և այլն և այլն տեղի ունեցող գործընթացները այս համատեքստում են։ Ուրեմն ես ասեմ, որ հողերի հանձնումը մեզ համար պարզ դարձավ, այնքան հասկանալի հարց չի։ Ուրեմն դրա մեջ մի բան կա, էլի, անհեթեթություն։ Էնպես են խոսում, ոնց որ մենք ոչխարի հոտ ենք։ Շուտ մարդիկ գալիս են, առնում են, ծախում են, հիմա հակառակն է եւ այլն։ Մենք ժողովուրդ ենք եւ կռվելու ենք։ Սա մեր Ստալինգրադն է եւ վերջ։ Եվ այդ կռիվը սկսվել է, ասի, Դաշնակցյան թաղամասում, ուրեմն Սարի թաղի հարևանությամբ եւ Քրիստափորի փողոցի վրա, այսպես ասենք, հա, խորենացու օրնանքով։ Հիմա այս կռիվը սկսված է եւ սրա վերջը ով է կարող ասել, թե ինչ կլինի, որովհետև տեսեք ինչ հետաքրքիր պահ կա մեջը։ Իհարկե, ուժերը անհավասար են, այսինքն մարդը կարող է խելագար լինել, որ ուրեմն բան անել, որ հնարավոր է սողամահանել, չէ՞, եւ այլն, եթե հայ ժողովուրդը ոտի չգաննի եւ ասի, որ այստեղ իրավական պետության չափորոշիչներով իրավական գործընթաց պիտի լինի, իրավական պետության, ոչ սովետական իրավունքով, որը հիմա այսպես է, ինչ է, իրավաչափորեն, որևէ գործընթաց չկա, կա սովետական իրավունք իր գուլագներով, վայրենություններով, սպանդներով, կա նաև իրավունք իրավական պետության մեջ եւ այլն։ Հիմա մենք կարծում ենք, որ մեր սահմանադրության իրավական պետության կողմ ենք եւ մեր ապագան տեսնում ենք ամենայն դեպս։ Մեջը երկրորդ մասը կա հարցի։ Գիտեք, այս ծկծկող հարցի մեջ, որը ցավալիորեն գնում է Հայաստանը բաժանած երկու մասի, գնում է մի գործընթաց, որ անտես է, ես ասել եմ, կրկնում եմ, այս պայքարը հայ արքետիպի հետ է բերում, և տամ աշխատեց, Յունգը իր ուսմունքով բացարձակալորեն աշխատում է Հայաստանի փողոցներում, որպես տեսություն, գիտություն, և տեսեք հաջորդն ինչն է, նայում եք բաներին, ովքեր են բարեկատներում պայքարողները, նույնիսկ ոստիկանը, որ հակադրված է նրան, նույն տարեկից հայն է, չէ՞։ Այո։ Կամ Հայաստանի են քաղաքացինը, գուցե հայ չի, բայց տարեկիցն է։ Այս սրանք այս փողոցում անցնում են ազգային պայքարի ճանապարհ։ Սա քաղաքագետները, հոգեբանները, սոցիոլոգները պիտի իմաստավորեն։ Այս դաժան կռիվ արևի այդ ճառագայթների տակ և երկպայրական երկու հակտվածի հակադրությունը բերում ինչի նաև, ազգային ինքնագիտակցության անընդհատ վերազարթոնքի խորացման է բերում, հեղափոխականացման է բերում, ովքեր որ այդ հեղափոխություն բառը ատում են, դա իրենցից չի կախված, ինձից էլ չի կախված, ձեզից էլ չի կախված, դրա բովանդակությունն էլ մեզից չի կախված։ Ահա, ես կարող եմ Չարենցյան խոսքը ասել այստեղ, որտեղ ես մեր մշակույթը, կարող եմ Գյոթեով ասել, կարող եմ Շեքսպիրով ասել, բայց ես սիրում եմ մեր ազգային մշակույթի օրինակով, որտեղ արքետիպը դրսևում մեր ազգային մշակույթի մեջ։ Ես Չարենցն ինչ էր ասում, ով դու գալիքի գանգրահեր մանուկ, այդ գանգրահեր մանուկը կռիվ է տալիս Հայաստանի պետականության բովանդակության փոփոխության համար, որ ասում է արմատական փոփոխություններ ձեզ հետ շատ ենք խոսել, և ոչ մի թիսող, բայց այո, նաև միթիս հողի փոփոխություն, երբ այդ թիս հողը Հայաստանի պատմական հայրենիք հետ կբերի, մենք դրան դեմ չենք, ոչ միթիս հող եղավ, մենք տալուն ենք դեմ, և կարծում եմ Հայաստանը այս նոր սերնդով այդ շրջատարձն ապահովելու է, իսկ այդ կարող են հիմա թող երևի անգերծության պահ կլինի, մի օր Սերժ Սարգսյանը հավանաբար կասի այն, ինչ որ ես եմ ենթադրում, կասի, որ այդ աշխարհով մեկ խառնվել էիք, մեկնաբանում էիք մի բան, որից ընդհանրապես խաբար չէիք, քանի որ խաբար չէիք, մյուսներն էլ կարող է ասել, զուրտեղը թզենու տերևի դեր էիք կատարում, որովհետև դա բոլորովին այդպես չէր, ամենաթվես քաղաքականության մեջ սա բացառված տարբերակ չի, և քաղաքականության մեջ հիշեք, չէ՞, Չերչիլն ինչ ասում, կարծեմ Չերչիլն է, որ ասում է, երբեմն չէ, հիմնականում ասում է, քաղաքականության մեջ ստանում ես այն արդյունքը, որ ընդհանրապես չես ուզեցել, այսօր դա էլ ստացվել է, ով կմտածեր Հայաստանում զինապահեստով, հսկա և այլն, ուրեմն մի քանի մարդ մտնում են, գրավում են, բայց այստեղ մի հարց եմ ուզում Հանրապետության իշխանության
հանրության ուշադրությանը վերել։ Պատերազմը սկսվեց եւ պարզվեց, որ մենք կանխատեսման ոչ միայն ուղիղ չունեինք, այլ նաեւ պարզվեց, որ տեխնիկական հնարավորություններ չունենք։ Եվ պարզվեց, որ Հայաստանի մայրաքաղաքի կենտրոնում պետական պահպանության ծառայության, ուրեմն այդ մարմինը կարելի 20 տեղամասը գրավել 20 հոկով։ Հասկանում եք ոնց է 20, 30, ինչ որ է։ Ուրեմն դրա համար այդ գրավողներին մենք պետք է շնորհակալ լինենք։ Ինչի համար ապացուցեցին, թե երկրի ներքին անվտանգություն ինչի վրա է, ցույց տվեցին։ Դրա համար ես այստեղ մի բան եմ ուզում ասել, եւ որտեղ նայ խոսակցություն վերջանա։ Ես ամբողջովին ասենք հետեւյալը։ Ներքին, արտաքին եւ այլ տեսանկյուններից մենք կանգնած ենք լրջագույն այդ մարտահրավերների առումով, ուրեմն եւ դա Գեղամյանին լրջագույն մարտահրավերները չեն, իրական մարտահրավերներ են, եւ դրանց պատասխանը պետք է տանք վերակառուցելով մեր հայրենիքը։ Հիմա կա մի խնդիր, որ հրատապ է։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք այս անորոշ ժամանակաշրջան աշխարհաքաղաքական եւ ներքին քաղաքական տատանվող շրջանը տեսնում ենք, չէ՞, փոթորվում է կարծես մեր մոտ շուրջը ամեն ինչ, անցնենք լավ պետականությամբ, լավ պետականություն կարող ենք ունենալ, եթե պետականության ներքին փոխհամաձայնության կամ կոնսենսուսի վիճակը կա։ Պետությունը չի կարող լինել, ուրեմն, ոչ կոնսենսուսային վիճակ, այդ պետությունները փլվում են, դառնում են բռնապետություններ, դառնում են ավազակապետություններ, եւ այլն, եթե որը մեկն ուզում է լինել իզգոյ, վտարակ, ինչպես Հյուսիսային Կորեան է, իսկ այս ոստիկանության անընդհատ էկրաններ ճիշնելը հանրաշխարհային հանրության առջև դա է ապացուցում, դա է ներկայացնում, ուրեմն այս հարցից պիտի հրաժարվել եւ գալ կոնսենսուսի։ Կոնսենսուսը նշանակում է փոխզիջում, ենթադրում է, եթե չլինի կոմպրոմիս, ինչպես կարող է կոնսենսուս լինել կամ փոխհամաձայնություն։ Դրա համար ես առաջարկում եմ վերջին անգամ, վերջին հնարավորությունը նախագահին եւ Ժիրար Սեփելյանին նստել իրար հետ սեղանի շուրջ, անձնական համակրանք, հակագրանքը անտեսել եւ խոսել, օրագարկը ձևավորել, ինչ եղել, չի եղել, այս գործընթացը տանել առաջ որպես քաղաքական խնդիր, որտեղ շատ արյունարբուններ խոսում են իրավական չափորոշիչներից, իրավունք հասկանալով Ստալինյան սահմանադրությունը եւ Ստալինյան օրենսդրությունը։ Սա վտանգավոր բան է հիմա։ Դրա համար ես քանի որ ըստ էության Հայաստանի ազգապնակության ուժը բավարար չի համոզելու իշխանությանը, ուրեմն առաջարկում եմ եւ պահանջում եմ, այսպես ասեմ, որպես հայ մտավորական մտահոգ, գտնում եմ, որ հայոց հայրապետը պետք է խոսի, ոչ թե կոչ անի կողմերին, այլ կոնկրետ պահանջի, պահանջի երկուսի սեղանի շուրջ իրար հետ մեկտեղելը, երկուսի առանց միջնորդի, ուրեմն երկրորդ մասով ես զարմանում եմ, թե ինչու մինչև հիմա Արամ առաջին կաթողիկոսը ձայն չի բարձրացրել իր տաղանդավոր հեղինակությամբ, հայրենապնակ հայության նվիրումով իր անձի եւ ուրեմն գործի նկատմամբ, նաեւ համաշխարհային էկումենական շարժման մեջ ունեցած այնպիսի հեղինակությամբ, ինչպիսին շարժում է Հռոմի Պապին եւ մյուսներին։ Ես դիմում Շարլ Ազնավուրին, վիրավորանքը թողել, Պատրիկ Տևեջյանին, ում կուզեք, եւ այսպես անուններ չշարեմ, այն հայերին, ովքեր Սերժ Թանգյանն արդեն խոսել է, նույնիսկ ում որ չեն ուզում, ուզում են, կարևոր չի, կուսակցական եւ այլ պարտականություններ Հայաստանի իշխանություններից եւ սասնածռերից պահանջել, շտապ դադարեցնել, ուրեմն արյունահեղություն հնարավորությունը, դա չպիտի լինի։ Մենք պետականության կորուստ կարող ենք ունենալ, որ Հյուսիսի մեր դաշնակիցը գործը տանում է դրան, պիտի ասվի ես բոլորը, չէ, եւ պիտի նստենք սեղանի շուրջ, նստեն իրենք բանակցեն եւ այլն, եւ ես ակնկալում եմ շատ շտապ նրանք իրենց ձայնը կբարձրացնեն, եթե չէ անշուշտ հասկանալի է, որ շատ բաներ կմեն, բայց այստեղ մի բան կա, վտանգ նաեւ իշխանությունների, ասել եմ մի առիթով, բայց ռադիոյի դիմեմ իշխանություններին, դուք պետք է իմանաք, որ արմատական հարցերը չեն կարող վերանալ հենց այնպես, երկիրը ռեֆորմների կարիք ունի, երկիրը օլիգարխիա չափավորման հարց ունի, բանակը վերազինման եւ բարոյական դաստիարակության հարց ունի, ես չեմ ասում ոստիկանությունը միլիցիայից ոստիկան դառնալու խնդիր ունի, իսկ այն սովետական նախկին իրավաբանները համակարգից դուրս գալու խնդիր ունեն, հասկանում եք ոնց է, մեզ եվրոպական օրենսդրություն է բեք, օրենսդրություն, որը կհիշեցնել Մխիթար Գոշին եւ այլն եւ այլն, հիմա այս պարագայում այս խնդիրները լուծելու համար այս հարցերը պետք է մեկտեղվեն, քննարկվեն, եւ այն դրա համար շտապ պետք է պահանջեն, պահանջեն է
կաթողիկոսները իրենք պահանջելու իրավունք ունեն։ Նաև այն եկեղեցիները հայկական, որոնք ազգային եկեղեցիներ են մենք դիմում, բաներ կաթոլիկները հայ, ողոքականները, որոնք իրականում դիտվում են ազգային եկեղեցիներ, ինչու սրանց հովաբետները ձան չեն բարձրացնում։ Պարզ չէ, որ եթե ձեր այս վիճակում կանգնել եք կողքի, չգիտեմ ինչ եք մտածում անհասկանալի, ուրեմն ինչ եք մտածում, եք վանն ազատագրեք Արցախը հանձնելով, հա, այսօր ռազմաճակատն էստեղ է, ուրեմն այս հարցը պիտի կարգավորվի Հայաստանում, այդ խորտություններ եւ այլն եւ մաֆիայի հավանաբար, եթե տակա ուրեմն գործողությունները պիտի չեզոքացվեն, եթե դա, բայց երկուսը պիտի նստեն, լուծումներ կտնեն, եւ մենք պարտավոր ենք առաջ գնանք, եթե դա չի եղավ, ես ուզում եմ քաղաքագիտության մեջ բոլոր տգետներին ասել, որոնք գիշեր ցերեկ կրկնում են, չէ՞, քաղաքականության մեջ, քանի որ ուրեմն կանխատեսում անելը դժվար գործ է, անհնարին է, եկեք քաղաքականության չանենք դա։ Ես ասում եմ, եթե քաղաքագիտությունը չունի կանխատեսումներ, դա տգիտություն է, քաղաքագիտություն չէ, շարլատանություն է, ամեն ինչ է, բայց քաղաքականության ու քաղաքության հետ գործ չունի։ Մենք ցանկացած իշխանավոր գիտի, որ այս ցերունդ ինչով է աճել, երիտասարդ ցերունդի մասին, եթե մենք Շահումյանով, աչկերը կապույտ, Եվան բարձրացած, ոչ աչկուն է, ոչ է կապույտ է եղել, ուրեմն սրանք իրենց աչքի առաջ ուրեմն մեծացել են Նժդեի գաղափարախոսությամբ, հայրենանվիրությամբ, Զանգեզուրը թուրքին չհանձնելու, այս պարագայում Արցախը թուրքին չհանձնելու, այս իդեալներով, չէ՞, մեծացել են Անդրանիկի, վերջը մնացած Ռուբեն Տերմինասյան եւ այլն իդեալներով մեծացել են նաեւ այսօրվա հերոսները, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով գնացել են այն ճանապարհով, որը շատերի համար ցանկալի չէ, օրինակ ինձ համար անձնական ողբերգություն է, ես որտեւ ամբողջ իմ կյանք դիտագիտության ցավեն բանի մեջ, որ մենք պետություն կունենանք, ոչ թե հետո կհակադրվենք, իրար նորից հարցեր կլուծենք, որը մեր դիտական շարժումը ավանդույթներ ունի Հայաստանում, ով ինչ կան ուզում է, սովետական աղտոտ մարմինները 70 տարի մշակեցին վարգաբերեցին այդ շարժումը, բայց Արցախյան ազատամարտի շրջանում ֆիդայնությունը եկավ մեջտեղ, ոգևորվեց, կազմակերպեց կռիվը։ Ուզում եմ ասել, եթե այս հարցը փակվի այդ ձևով, որի այսպես ասենք, հա, օրինակ իմ չեմ կարողանում ես այդ արտահայտեն բաներ, որոնք չեմ ուզում, որ լինի այդպես, ուրեմն Հայաստանում կարող է ֆիդայնական շարժում սկսվել, որի դեմ ոչ մեկը չի կարող կանգնել, ոչ մեկը, եւ թող ոչ մի սովետական իդեալներով չապրեն, որ հայը կեղեքված է, ձեն չի հանի, որ հայը խելոք է, ձեն չի հանի, այդ բոլոր փշուր եղան, չէ՞, մեր աչքի առաջ, որ աղքատացելը հայրենիք չի պահի, տեսեք, այն բոկոտն մասն է, չէ՞, այդ ինչ են անում, գրոհում են, սխալ են, ճիշտ են, ինչի, այն բանի համար, որի ավարտական անունը հայրենիք է, որի սինթետիկ իմաստը պետականությունն է, եւ կարծում եմ, որ նրանք հենց պետականություն ունենալու կռիվ են տալիս, դրա համար պետք է զգուշացվի, իսկ այն տեղեկատվող պրոֆեսորներ եւ այլն, ովքեր զբաղված են մանիպուլացիաներով, հավանաբար մտածում են նաեւ այս ժամանակներից հետո լավ խոսելու համար լավ տեղեր կզբաղեցնեն, բարեկամներ, ուզում եմ ասել, այդ Հայաստան դուք չեք ունենալու, օտարի սապոգը ճզմելու է, եւ դուք ոչինչ չեք ստանալու, ուրեմն խելքի եկեք, կանգնեք, եւ ուրեմն պահանջեք, որ գլի երկխոսություն, ինչ կլի թող լինի, երկխոսություն, չեմ ասում բանակցություններ, գաղտնի եւ այլն, որ իշքան մուտիլով շիկաճի ծախից մեջ տեղանգնեն, եւ իրենք իրենց անձնական գուցե եւ հարցերը լուծեն, գուցե փող աշխատեն եւ այլն, եւ մենք այսպես կա էստեղության այսօր իշխանություն անձին նախակայի, որի Արցախի վերաբերյալ բանակցություններ բովանդակությունը հավանաբար իրենից ոչ մեկը առանց իրենից առանձի ոչ մեկը չգիտի, թե ինքը ինչ ասեմ, դա ես չգիտեմ, եւ ուրեմն եւ Ժիրար Սեփելյան, որը այսօր Սասնա ծռեր եւ այսօր այսօրվա իրական ընդդիմության լիդերն է, նստեն եւ խոսեն, որոնք նաեւ մարտական ընկերներ են եղել մինչեւ այս, սրանք ազնա, այս մարտիկ նաեւ իրար հետ են եղել կռվել, չէ՞, գիշեր ցերեկ, հիմա ինչ է պատահել, իսկ անձնական խնդիրներ առաջարկում եմ կողքի դնել հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի եւ հանուն մեր պետության անվտանգության։ Շնորհակալ եմ շատ, պարոն Շինյան, հարգելի ուղդիրներ, լսում եք ու պրոտեստ կամում է ձեռնտու հաղորդաշարը, հիշեցնենք, որ բոլոր նրանք, ովքեր մեզ պարզապես լսում էին, կարող են նաև դիտել www.lratvakan.am կայքում։ Տաղավարում աշխատում էին Հայկ Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Լևոն Շինյանը։ Հաջողություն։